Ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահան Կարապետյանի դուստրը, TikToker Վիլենան, օրերս նշում էր իր ծննդյան 19-րդ տարեդարձը։ Ինչպես սպասելի էր, հայտնի TikToker-ը օրիգինալ լուծումներով է նշել իր ծննդյան օրը ու բավական համարձակ կերպարով։ Վիլենայի հայտնի հյուրերը եղել են մի շարք TikToker-ներ, դերասանուհի Մագա Հարությունյանը, ինչպես նաև ելույթ է ունեցել Ալլա Լևոնյանը։ Իսկ կադրերն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։